Անընդհոր եւ որդվոյ հոգվույն սրբո ամեն։ Դուք հիշում եք այդ գիշերը, երբ որ Նիկոդեմոսը եկավ Հիսուսի մոտ։ Զրույցը շատ պարզ էր ու շատ հստակ։ Հիսուսը նրան ասեց, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող երկնքի թագավորությունը տեսնել։ Մի քիչ հետո այդ նույն բանը Հիսուսը ձևակերպեց ուրիշ ձևի։ Ասաց, եթե որևէ մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող մտնի երկնքի թագավորությունը։ Կարծես թե փրկությունը Հիսուսը նմանեցնում էր ի մտի ունենալով Նոյի տապանը, որտեղ փրկվելու համար մարդիկ մտնում էին այդ տապանի մեջ եւ կյանք էին գտնում տապանի մեջ։ Մեզ այսօր շատ լուրջ հարց է, ո՞նց եղավ, որ մենք սկզբից, երբ որ դարձի եկանք, շատ ուրախացանք Աստծո վրա, շատ ուրախացանք նրա պատվիրանների վրա, մեր աչքին ոչ մի բան չէր գալիս, ապա միայն Հիսուս Քրիստոսը եւ այն խաչը ելած։ Հետո այդ ուրախությունը օրիոր նվազեց եւ մի օր վերջացավ։ Այսօր կքննենք այս հարցը, Աստված որ իմաստություն տա, ինչքան կարող ենք օգտակար լինել բոլորիս։ Հարցի դրվածքը շատ պարզ է։ Ինչ է նշանակում ծնվել նորից, վերևից, Աստծուց։ Այս հարցը եկեղեցին շատ հեշտ է լուծում։ Հիսուսի այդ պատվերը վերցնում է, որտեղ երեք հոգի, երեք անձը ներկա են, գնացեք, ավետարանը քարոզեք, ամեն մարդու աշակերտ դարձրեք ու մկրտեք նրանց Հոր անունով, Որդու անունով եւ Սուրբ Հոգու անունով։ Հիշում եք, ով որ հավատա, ով որ մկրտվի, պիտի փրկվի։ Այս պարզ հստակ խոսքերը սկիզբն են մեր քրիստոնեական կյանքի։ Մենք հավատում ենք, որ ամեն մարդ կամ իր հավատքով, կամ իր ծնողների հավատքով, կամ իր բարեկամների, կամ իր ազգականների հավատքով, երբ որ մկրտվում է Սուրբ Երրորդության անունով, ինքը ինչ-որ Աստծո հետ բացվում են նրա կյանքի ճանապարհները, որը Քրիստոսն է։ Իսկ ինչ պիտի անի այդ մարդը, որպեսզի այդ ճանապարհը հստակ լինի։ Ես մկրտվել եմ 1971 թվականին, բայց դարձի եմ եկել 1976 թվականին։ Ես 1976 թվականին վերականգնեցի մկրտության իմ ուխտը։ Այդ ուխտը շատ հստակ էր։ Այդ ուխտը պարզ հասարակ ուխտ էր, կնքված Հիսուսի արյունով։ Եվ այդ ուխտի մեջ կային հասկանալի բաներ եւ կային անհասկանալի, դժվար ընկալելի բաներ։ Հասկանալի բանը սա էր, որ ես մկրտվեցի, որ արդարանամ, սրբվեցի մեղքերից, ազատվեցի դևերից եւ այլևս պիտի ծառայեմ Աստծուն։ Մկրտվելուց հետո ես ամեն կիրակի եկեղեցի եկ գնում, բայց սրտիս մեջ Աստծո թագավորությունը սկսվեց եւ տարածվեց այն օրվանից, երբ որ ես անկեղծ սրտով ապաշխարեցի։ Ինչ է ապաշխարությունը։ Ապաշխարությունը նշանակում է անկեղծ սրտով զղջալ մեր մեղքերի համար, Աստծուն խոստանալ, որ այլևս չգործենք, եւ ապաշխարությունը այն է, որ մենք Աստծուն խոստանանք, ընթանանք իր ճանապարհներով։ Այսօր որպես փրկության օրինակ ասեցի, պիտի վերցնենք Նոյի տապանը։ Նոյի տապանը շատ պարզ ու հստակ կառուցվածք ուներ։ Այնտեղ փրկվելու համար պետք էր մտնել Աստծո ուզած ժամանակ, Աստծո ուզած կերպով։
Մի հետաքրքիր ավանդություն կա մեր եկեղեցու, նախնի եկեղեցու հիման վրա, ավանդությունը սա է, որ այդ տապանս շինող պրարավը, աշխատանքային ղեկավարը, մտացում է ինքն էլ դրսից մի հատ սենյակ կսարքի իրան, համենայն դեպս, և կտեղավորվի, բայց ջրհեղեղը շատ ուշքին էր, 40 օրվա մեջ ջրերը այնպես բարձացան, որ կողքը, վրան, էսյան, ենյան, այդ սախ բաները փլվեցին։ Հարցի էությունը երկու մասից էր բաղկացած։ Առաջինը, Աստծո ուսած ժամանակ մտնել տապանը։ Աստված չի ուզում, որ որևէ մեկը կորսվի, ապա Աստված ուզում է, որ բոլորը ապաշխարեն և ճշմարտությունը ճանաչեն։ Մենք չենք սիրում մեր եկեղեցին, որտեղ մեր ազգային հին եկեղեցին է, միայն դրա համար չենք սիրում, մենք սիրում ենք մեր առաքելական եկեղեցին, որովհետև այդ եկեղեցին ճշմարտության սյունը ու հաստատությունն է։ Այս բանը մենք լուրջ լսենք և լուրջ ապրենք, մենք այս եկեղեցին չենք սիրում, որտեղ շատ հին է, մենք այս եկեղեցին չենք սիրում, որ մեր ազգինն է, որտև նման եկեղեցիներ աշխարում այսօր մոտապես 200 ազգեր ունեն։ Մենք այս եկեղեցին սիրում ենք, որտև նաև ճշմարտության սյունը ու հաստատությունը։ Ոչ մի եկեղեցի իր պատմության մեջ այդքան նահատակներ տոկոսային առումով չի տվել, ինչքան այդ եկեղեցին։ Ես կարամ կասկացեմ մենակ Ռուանդայի եկեղեցու վրա, որտեղ մոտ 90-80% զոհվեցին, բոլորին սպանել են, 1991 թվականին։ Ուրեմն, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ինչ էր կատարվում, երբ որ մենք Քրիստոսի նավը մտանք։ Այս բաները հասկանալու համար մենք մի քանի բաներ ենք ասեմ։ Օրինակ, ինչպես պիտի մտնվեր տապանը։ Տապանը մտնելուց անմիջապես փրկությունը չիմացան։ Իրանք ավելի վատ պայմաններում էին ապրում, քան թե դրսի մարդիկ։ Եվ այդ տևեց 7 օր իրենց այդքան էլ մաքուր չէր։ Մարդիկ ասած բան էին գալի ու ուզում գնում էին, տապանի մեջ մտած մարդիկ մենակ տապանում էին։ Բայց դուռը ուժեղ էր փակվել, դուռը Աստված էր փակել։ Մարդիկ հաղորդակցություն չունեին աշխարհի հետ։ Այսօր շատ հստակ մենք հիշում ենք, երբ որ դարձի եկան, մեր աչքն էլ չէր գալի աշխարհը, որտեղ Հովհաննես առաքյալը մեզ ասել էր, մի սիրեք աշխարհը ու ինչ որ աշխարհի մեջ կա, որտեղ աշխարհի մեջ եղող բաները Աստծո թշնամություն են։ Երբ որ ես դարձի եկա, մեր քարոզիչներից մեկը, որ երիտասարդ էր, մեզ ասում էր, արևածագը մի սիրեք, էդի աշխարհը։ Բայց հետո երբ որ մենք մի քիչ հասունացանք, տեսանք, այդ աշխարհ Աստվածը, Աստված դրել էր աշխարհի համակարգը, որը Հիսուսին խաչ անող համակարգը։ Ուրեմն, եթե դու անկեղծ օրեն մտել ես տապանի մեջ, որ Նոյը, իր կինը, իր 3 երեխաները և հարսները իրոք մտել էին տապանի մեջ, աշխարհը նրանց համար մեռած էր, իրենք էլ մեռած էին աշխարհի համար։ Սա էր, որ կատարյալ ուրախություն էր տալի նրանց, մի քիչ հետո կտեսնենք։ Նրանց ուրախությունը ամբողջական էր, դրսի ուրախությունը թվացյալ և մեծ էր, նրանք ազատ էին, նրանք ինչ ուզում անում էին, խանութ էին գնում, ամուսնանում էին և տարբեր բաներ էին անում, բայց մի քիչ հետո անձրևի առաջին կաթիլներից սկսած նրանք տեսան, որ այս աշխարհը ուրիշ է։ Ես ձեզ մի հիշողություն անեմ, այս 3-րդ տարին մենք բոլորիս լսում ենք, եղանակը կարծես փոխվել է, այս ուրիշ ամառը, հա՞, շատ է փոխվել։ Նայեք Ռուսաստան, աշխարհի ամենամեծ անտառներն ունի, հազարավոր հեկտարներով վառվում է, ինչ պետք է անեն, նույնը Իսպանիա կամ ուրիշ քաղաքներ,
Միտեղ ջր հեղեղա ջրից են խեղտվում, միտեղ ջուր չլնելուց հրդեհներից։ Հա, հասկացանք, միշտ էլ հրդեհ են եղել, միշտ էլ ջր հեղեղներ են եղել տեղ-տեղ, բայց այս մասշտաբի, այս չափի երբեք չի եղել։ Ինչ է եղել, մեր սիրտը փոխվել է, եւ մեր սրտի փոփոխության համեմատ Աստված մեզ պղծության ամատն է, որպեսզի այլանդակվենք։ Տապանը մտնելու գործը շատ կարևոր է։ Այդ գործը անելու ժամանակ մենք պետք է ուշադիր լինենք։ Ես շատ մեծ ապացույց ունեմ։ Օրինակ, Սոդոմ Գոմորը, երբ որ այրվեց, Աստված տեսավ, այս մարդիկ չեն հասկանում դժվարությունը։ Ղովտը գնում է իր աղջիկներին, փեսաներին, ասում է, կործանվելու է այս քաղաքը։ Ինձ թվում է նրանք կազինոներում էին։ Մարդը խաղում է, մարդը այդ աշխարհի զբաղմունքներով տարածված, եւ ինչ արեց հրեշտակը։ Ղովտի հորեղբոր պատվին, Աբրահամանի պատվին, Աբրահամի աղոթքների պատվին բռնեց այս մարդկանց ձեռքը ու դուրս հանեց քաղաքից, որը մի քիչ հետո պիտի կործանվեր։ Բայց հրեշտակը նաև պատվեր տվեց, պատվիրան տվեց, ասեց բարձացեք, գնացեք, ի՞նչ կլինի, չգնանք այդ սարերը, գնանք այդ Սեգովը, քաղաքը, այ մարդա գնացեք, այդ քաղաքն էլ ձեզ քեշքեշ արի, դա էլ կլինի չմարվի, մենակ թե շուտ դուրս եկեք, բայց չհամարձակվեք հետ նայել։ Մարդիկ գիտես ինչ մտածին, մարդիկ մտածին ի՞նչ կա, որ ախպեր, հետ էլ կնայենք առաջել։ Եվան ու Ադամն էլ այդպես արեցին։ Ասացին, ի՞նչ կա, այսքան հազարավոր տեսակի պտուղները Աստված մեզ տվել ուտելու, այս մի հատն էլ ուտենք էլի։ Մարդիկ վիճում են և ասում են, ի՞նչ կա այդ պտղի մեջ, պտղի մեջ ոչ մի բան կարա չլինի, բայց պտուղը ուտելը Աստծո պատվիրանին հակառակ էր։ Եվ վերացավ այն ուրախությունը, խնդությունը, որով նրանք ապրում էին Եդենի պարտեզի մեջ։ Ուրեմն մի բան է փրկության մեջ գտնվելը, մի բան է այդ փրկության տեղում գտնվելը, մի ուրիշ բան է այդ փրկությունը պահպանելը, գորովանից Աստծո հետ մեր հատուկ հաղորդակցություն պահպանելը։ Սա շատ էական էր։ Դու գիտեք այդ պատմության շարունակությունը, թե ինչպես էս Ղովտիկինը խավս քցելով ամուսնուն ու երեխեքին հետ նայեց, ասեց, հլը մի հատ տենամ ինչ պիտի լինի, ի՞նչ եղավ, աղի արձան դարձավ, եւ իր ընտանիքը դատապարտվեց մեծ խաղցության։ Մեզ թվում է ի՞նչ ա, մենք մեղք կանենք, կմեռնենք, աղի արձան կդառնա, բայց ամբողջ ծերունդը հետը դատապարտում ես պղծության։ Ուրեմն բուն ապաշխարությունը ոչ միայն անկեղծ սրտով Աստծուն դառնալն է, ապա Աստծուն հավանելը, այդ աշխարհը, որ Աստված ասում է՝ մի սիրեք չսիրելը, սատանային հակառակ մնալը եւ Աստծո պատվիրաններով ուրախանալը։ Ես շատ քիչ եմ փողոցով ման գալի, բայց երբ որ ման եմ գալի, ես վերջերս մի անգամ ձեր առաջ վկայեցի, մի հետաքրքիր բան եմ տեսնում։ Մարդիկ գնում են, երեխեք են, ես երեխեքի մի մասը ուրախ է, մի մասը շատ տրտված է։ Գիտեք, որ երեխեն է ուրախ, ովքեր հլը կինոներից չեն սովորել, սրան նրան սիրեն, միրեն, նրանք Աստծո համար, իրանց մամայի, պապայի համար ապրում են, շատ ծիծաղկոտ, ուրախ, անհոգս, այմար թողեք այդ երեխեքը անհոգս մեծանան, մանկություն ապրեն։ Մենք նրանց դարդու ցավ ենք տալի մեր ունեցած դարդու ցավից, չկռում են այդ դժվարությունների առջև և չեն կարողանում իրանց կյանքը շարունակել։ Եվ ճիշտ այդպես, ինչպես մենք ապաշխարեցինք ու դարձեկանք, մենք կարողացանք շատ հեշտությամբ մեր հոգսերը Աստծուն տանել, թեթևացած, ուրախացած թիթեռնիկների նման ապրում ենք անհոգ, ինչպես ասում է Հիսուսը Շուշանի մասին, հա, այդ Շուշանի նման մենք գեղեցիկ ապրում ենք աշխարի մեջ։ Եթե դուք մի քիչ
Մաթեմատիկա իմանայիք, կիմանայիք, որ այդ Շուշանը կա, որ սենց բարձանում է մեջտեղից այդ դեղինը, չէ՞, այդ Շուշանը ինքան սիրուն բանաձև ունի, որև դա տիեզերականը, Աստված ինչ-որ մարդկանց միջոցով բանաձև է գրել, ես չեմ իմացել, հետո հավաքել է, տեսել են այդ Շուշանի ծաղիկը նա, շատ սիրուն է ինքը, ինքը աննման է և չքնաղ է, ես շատ հետաքրքիր է, բայց ավելի հետաքրքիրն է նա, որ մեր դարդը, մեր ցավը, մեր ամեն բանը, մենք հեշտությամբ Աստծոն էինք թողում, երբ որ նոր էինք ապաշխարել, Տերը մեզ այդ ճանապարհի վրա վերականգնվելու շնորհ պարգևի։ Ինչ եք պատկերացնում, ի՞նչ կլներ, երբ որ ես տապանի մեջ նստած մարդիկ, որ 8 հոգի էին, անընդհատ մտածեին դրսի աշխարհի մասին։ Ես ձեզ ավելի պատմեմ ասեմ, Աստված խոստացել է, որ ես աշխարհը ջրհեղեղով չպիտի կործանի, ապա կրակով պիտի կործանի։ Ես ձեզ ասում եմ, ինչ որ Աստված ատում է, ինչ որ Աստված կրակով պիտի վառի, դուք եթե սիրահարված ապրեք, դուք չեք կարող Աստծո ծառաներ կոչվել, դուք չեք կարող Աստծո տնտեսության հավատարիմ զավակները կոչվեք, դուք չեք կարող այն ծրագիրը իրագործել, որ Աստված ամեն մեկիս մեջ դրել է, որպեսզի այս աշխարհում իրագործի։ Տերը թող մեզ ողորմի։ Ուրեմն այտենց խելացի իմաստուն փիլիսոփա մարդիկ կային, տապանից դուրս բաներ էին սարքի, ասում էին, մենք կապրենք, յոլա կգնանք, տենանք մեր վերջը ինչ ալնելու։ Նրանց վերջը, ասում է Պողոս Առաքյալը, կորուստ է։ Նրանք հավիտենական կորուստն են գնալու։ Ես ուզում եմ մի քանի բան կարդանք այսօր այս մտքերի հստակեցման համար։ Ես շատ եմ սիրում լուրեր լսել, ասում էի լուրեր կլսեմ, աղոտ կանեմ։ Մասնավոր ես մի տարին հայտնաբերեցի, որ այդ լուրերի 90%-ը սուտ են ասում։ Ես չէ ասի սուտ են ասում, բայց միակողմանի է։ Չուրբան պատմում է։ Եգիպտոսից սկսես, չեմ անում, հիշում եք 1.5 տարի առաջ, Եգիպտոսում մարդիկ են սպանել, գնացել են աղոթքի, այն մարդ, այդ մարդիկ, մի հատ ասա տենյան քրիստոնյային, իսլամին, չէին ասում, հիշում եք, ինչի։ Իրանք ուզում են, որ մենք պխտոր պատկերացում կազմենք աշխարհի համար, եւ այդ պխտորությունը մեզ ցույց չի տալի ճիշտ աղոթք կանելու։ Ուրեմն ավելի լավ է այդ լուրերը չլսեմ։ Ուրեմն ռադիո չունենալը ավելի օրհնություն է, քան ունենալը, այդքան քչերին հաղորդ կլնես, քիչ ստի հաղորդ կլնես։ Բայց հարցը ուրիշ դրվածք էլ ունի։ Օրինակ ես աղոթքս կարում եմ ավելի կոնկրետ ասեմ, երբ որ կոնկրետ բաներ եմ իմանում։ Հիմա, երբ որ մենք անկեղծ սրտով ապաշխարեցինք, որի էությունը կայանում էր հետևյալում, ես սրտումս հավատացի, բերանովս խոստովանեցի Հիսուսին Տեր, իմ Տեր, իմ Փրկիչ, իմ Աստված, ես Աստծո ողորմությանը ու փրկությանն արժանացա Փառք Աստծո, ճիշտ է։ Հիմա երկրորդ քայլը, ես ինչ պիտի ալնի, որպեսի ես ապացուցեմ, որ իմ մեղան, իմ դարձի գալը, իմ հավատքը ստից չի։ Ոտև հավատք կա, ասում է Հակոբոս Առաքյալը, այդ հավատքը կարա դիվայինը, կարա մարդկայինը, հիշում եք, հա, եթե չեք հիշում, հստակ իմացեք կարա, մեր գործերը, մեր ապրելակերպը պիտի ցույց տա, այդ մեր հավատքը ճիշտ է, թե ստիցը։ Այսօր մեր ժողովրդին սաղին հարցնես, սաղ կասեն, մենք քրիստոնյա ենք, մեծ մասը գոնե Երևանում երեխեքին մկրտել են, ճիշտ է։ Եկեղեցում նայեք, քանի հատ երեխա է հաղորդություն վերցնում։ Հասմագյուտ։
Մեր երեխեքը թորնիկները որ գնում են ամեն անգամ քահանան ասում է քո բերանից չես քծի ասում եք դերա ինքը դիդի է ինչա ասես բալես մյուր կանացես բանը հաղորդությունը քահանան ասում է Փալիկ ջան էս ի՞նչա որտի քես տամ ասում է Հիսուսի մարմին նվարյուննա 5 տարեկանա ասում է էս ի՞նչ պետք անես պետք ուտես ինչի ես ուտում ասեց որպեսի կյանք ունենամ Ես քահանան գիտեք ինչ ասեց ասեց Երանի մեծերն է լիմանային Հարցի ես դրվածքը ինչ եմ ես ասում Ուր են այդ մեր քրիստոնյա երեխեքը եկեղեցիներում Ամեն կիրակի քանի տոկոսն են հաղորդություն վերցնում Սրանք շատ լուրջ հարցեր են Բայց ավելի լուրջ հարցը էսա մեր սրտի մեջ Քրիստոսի թակավորության հարցը Նա ինչ է ասում Քրիստոսը Նա որ իմ պատվերներս կբռնի ու կպահի, նա է ինձ սիրողը, այն որ ինձ կսիրի, հորիցս պիտի սիրվի, ու ես նրան պիտի սիրեմ, և ինքս ինձ նրան պիտի հայտնեմ։ Ուրեմն մենք, երբ որ դարձենք եկել, ոչ ոք չի կարա փրկվի իր գործերով, որտեղ փրկությունը Աստծուն նվերն է, ճիշտ է։ Ինչ կարամ անեմ փրկվեմ։ Պողոս Առաքյալն ասում է Համլետ ջան, ինչ ուզում ես արա։ Ստացված կտախքատներին բաժանի, հա։ Ինչ ուզում ես արա։ Մարմինը տայրվելու դուր։ Ինչ գիտես անես, չես կարա։ Բայց կարաս հավատքով մտնես Քրիստոսի մեջ։ Իսկ այդ Քրիստոսի մեջ մտնելու ժամանակ Աստված մեզ սովորացնում է շատ հասարակ ու պարզ բաներ։ Եթե իմ պատվերները սպահես, դու ինձ սիրում ես։ Հաջորդը տես ինչ ասում։ Նա, որ ինձ չի սիրում, իմ խոսքերս չի պահում։ Այն խոսքը, որ ես լսում եք, իմս չէ, հապա հորը, որ ինձ ուղարկեց։ Ուրեմն այսօր, եթե մենք լսում ենք Աստվածաշունչը, ավետարանը կամ կարդում ենք, էդի Հիսուսի խոսքերը չի մենակ, էդի հոր խոսքերն են, և Սուրբ Հոգու խոսքերն են, որտև Սուրբ Հոգյով են գրվել։ Ուրեմն, հակառակն էլ ճիշտ է, եթե մենք Աստվածային խոսքերի մեջ չենք մնում, մենք ցույց ենք տալիս, որ մենք նրան չենք սիրում։ Մի քիչ լավ չի, բայց փաստը։ Կարդամ մի հատ ուրիշ տեղից, որպեսի չմտածեք, թե տենց նստե հնարել եմ։ Հիշում եք, որ Հիսուսն ասեց, ես որդատուն կնեմ, խաղողի վազն եմ, դուք ճյուղերը։ Եթե մեկը իմ վրա հաստատված չէ, նա ճյուղի պես դուրս ձգված, չորցած, կհավաքեն, կրակով կնետեն, կրակը կնետեն ու կայրվի, վառվեց։ Եթե դուք իմ մեջս մնաք, իմ խոսքերս ձեր մեջ մնան, ինչ որ ուզեք պիտի խնդրեք ու պիտի լինի։ Ուրեմն, շատ հետաքրքիր մի հատ բան է։ Եթե իմ պատվիրաններս պահեք, իմ սիրուս մեջ պիտի մնաք, ինչպես ես իմ հորս պատվերները պահեցի, նրա սիրու մեջ մնացել եմ։ Սա շատ կարևոր է։ Նույնիսկ, երբ որ ջրհեղեղը վերջացավ, եթե հիշում ենք, սաղս լավ հիշում ենք, սկսեց ջրերը հետ քաշվել, չէ՞, Նոյը դուրս չեկավ, ինչի համար։ Համար ասվել, Աստված թող մի հատ նշան տա, որ ես դուրս գամ։ Աստված մեզ ասել է, ստեղ է փրկությունը, եկեք ստեղից դուրս չգամ։ Եվ երբ որ Ղոբտը իր աղջիկների հետ բարձրացան այդ Սեգովրի այդ ժայռերի մոտ, նրանք տեսան, թե ինչպես երկինքը պատռվել էր, և երկնքից կրակ էր իջնում երկրի վրա։ Ես մի հատ հետաքրքիր բան ասեմ, որ շատերդ գիտեք։ Երկար ժամանակ էս Սոդոմ Գոմորը ասում էին, այ մարդ հեքիաթ է։ Բայց գնացին այդ տեղերը քթան, տեսան կրակով վառված ամեն բան։
Այո, Աստված այս անգամ ջրհեղեղով չպետի պատճի։ Ինչ ենք մտածում, հլե եկեք մտածենք։ Երբ որ այս Աստված ողջ աշխարհը պիտի կրակով ոչնչացնի, եւ ես որ սիրտս կապել եմ այդ աշխարհի հետ, ինձ պետք է ասի ապրես։ Ես էլ հետո պիտի գնամ։ Սա է օրենքը։ Նրանք ովքեր Քրիստոսին չեն սիրում, նրա սիրո մեջ չեն, նրանք վերցնում Աստված, պոկում այդ ճյուղի մեջ չեն, նետում ակրակի մեջ եւ դրանք այրվում են։ Պարզ, հստակ ավետարանի պատգամը։ Շատ կարևոր է ոչ միայն փրկությունը ունենալ, հապա այդ փրկությունը կարևոր է, որ մենք կարողանանք պահպանել Քրիստոսի մեջ մնալով։ Շատ կարևոր է մեր կյանքի մեջ, որպեսզի մենք չսիրենք այն աշխարհը, որից դուրս ենք եկել, որը Աստծուն չսիրում, որը Աստծուն մերժում է։ Հետո շատ կարևոր է սիրելիներ, որպեսզի մենք չսիրենք այն աշխարհը, որը պատրաստում է Հակաքրիստոսի կամ Սատանայի կառուցմանը։ Բայց սա չի նշանակում, որ մենք մեր ուժերի ներածին չափով չպիտի ծառայենք այդ աշխարհում գտնվող խերճին, աղքատին, հիվանդին։ Եվ մասնավոր եղբայրակցությունը միշտ հայտնի է եղել նրանով, որ առաջին մարդիկ են եղել, շատ, շատ, շատ աղքատներին ավետարան են կարոզել, ամենաղքատներին են կարոզել, եւ դրանից են սկսել ավետարանչության գործը, աղքատներին ավետարանը կարոզել։ Տերը թող մեզ օգնի, մեզ Աստծո սիրո մեջ մնալու, Աստծո մեջ մնալու շնորհք եւ բացառիկ այդ ողորմությունը տա։ Դու մի ասա, ես այս բաները գիտեմ։ Նաեւ մի ասա, որ ես այս բաները կարիքը չունեմ, որ ավելի խորը իմանամ։ Ապա եկեք խոնարհվենք Աստծո առաջ եւ ասենք. Հիսուս ջան, դու մեզ ողորմություն արա, քո սիրոդ մեջ, քո մեջ մնալու մեզ շնորհք եւ ողորմություն երկարի, ամեն։ Մարնետ, Հիսուսի երգը չունես, մոտդ կա։ Անգիր գիտես, բավոր սխալվես։ Արի մի հատ երգենք, ավարտենք։ Ահա հեսա կտա։ Yeah.
Մագիկ երբ որը խնդրեք, թող վերջի աղոթքը անի։